լուրերի թողարկում նայել ենք մենք բոլորս, գոնե մեկ անգամ կյանքում մենք այսօր պատկերացրել ենք, թե ինչ չի կարելի անել լուրեր վարելիս։ Եվ այսպես ձեր ուշադրությունը մեր էկրանին։ Այսօր հոկտեմբերի 2-ին մեզ հյուր է եկել մեծանուն դերասան, աշխարհահռչակ դերասան, ես կասեի Ժերար Դեպարդյեն։ Նենց որ երեխեք ջան, եկեք կարականենք այս հաղորդումը, փակենք, գնամ տուն, էլ ինձ են սպասում նստած։ Ես կարամ մենակ թարգմանեմ, մարդ չկարամ խոսա ֆրանսերեն։ Խոստացել եմ, էլ պիտի գնան գառնի, գեղարդ, ումս եմ խոստացել խեղճ մարդուն։ Եկեք կարականենք, փակենք, էլի տենց ասելու բան էլ չկա։ Դե ինձ սիրելի բարեկամներ, այսօրվա համար այսքանը, կհանդիպենք։ Այսօր Երևանի աղբանության հարցը քննարկվել է քաղաքապետարանի հերթական նիստի ժամանակ։ Երևանի քաղաքապետ Հայկ Մալությանը շատ ըմբլնումով մոտեցավ այդ հարցին։ Էլ մի օր է։ Ինչ եղավ քեզ։ Չայ տակել, լեզուս բալեցի։ Բայց կոսիրելի բարեկամներն եք ասում են դերասանը լուրերի թողարկել։ Մի օրը, մի օրը։ Ես չհասկացա, չայը տակեր, խմեցիր, լեզուդ վառեցիր։ Քենթա կարակես, հայ գոլ էր, ես պրոստը թլոշ եմ։ Հա, լավ, կարթա։ Կոմտան ես բարվեցի չզգացի, որ թլոշ եմ։ Լավ, ես կարես ապերի։ Դե մի խանգարի ուվեմ։ Այսօր Արագածոտնի մարզի հարթավան գյուղում Ոայ կներեք, էլի կոկորթը շարացավ։ Այ կոկորթս ջուր կարել է, ջուր։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, կարող ենք շարունակել։ Այսօր բոլորը ուրախ են եւ լի տոնական դրամատրությամբ, քանի որ նշում են Ջակարտայի ծննդյան օրը։ Մի օր, մի օր, մի օր, Վարդուի ջան, ընդհանրապես այսօր այդ մի հատ լուրը ունենք։ Մի քիչ ավելի դանդաղ կարդա։ Այսօր բոլորը ուրախ են։ Ընդհանրապես մեկ ժամ եւ այլ մոլորակայինները կժամանեն երկիր մոլորակ եւ կոչնչացնեն բոլորիս։ Իսկ այժմ կարևորի մասին։ Այդ դիպեի հավելվածով կատարեք փոխանցումները Ռուսաստանից դեպի Հայաստան 0.5% միջնորդ հավճարով։ Գումարը վարկյանների ընթացքում փոխանցվի ստացողին։ Շնորհակալություն մեր գործընկերոջ։ Բարթուի պատրաստ ես շուտ ասելու կը որ ասես։ Այո։ Դե, լսում ենք։ Ճիտը ճարի ճմբան ձերին, ճիտը ճարի ճմբան ձերին, ճիտը ճարի ճմբան ձերին, ճիտը ճկի, ճիտը։ Ես դու ես։ Ես մեկը դու ես ասում եմ։ Ես մեկն եմ ես։ Ես ես անպայման դու ասես, ասես որը դու աղջիկա ցեքստ, այլ ինքը իրականում աղջիկ է։ Ես դու ես ասում։ Նոր տեսակի վիրուսը դու ես։ Այդ ես կասեմ, հա ընդամենը 1 ժամ էդ էլ կասես դրա մասին այդ լուրերը։ Անձրևների մասին ես կասեմ։ Անձրևների մասին անպայման կասես, ասես որ համադողները պիտի փոխեն դրա մասին։ Պատասխանատվությունների մասին։ Պատասխանատվությունների մասին չմոռանաս, կասես կասես կասես։ Հա, մեկ էլ Հայաստանի ֆուտբոլի հա ֆուտբոլի, այո, ֆուտբոլի մասին պիտի խոսենք այսօր։ Էլ ինչ ունենք։ Հա, ֆինանսների նախարարություն էդ դրա մասին անպայման պիտի խոսանք, անպայման պիտի խոսանք, որովհետև դա շատ կարևոր է։ Ես դու ես, հա։ Մենք ես եմ ասում, հա։ Ես էլ ես եմ։ Հա, սկսում ենք։ Այսօր հոկտեմբերի 2-ին ավտովթարի է ենթարկվել ֆոտոլրագրող Գագիկ Շամշյանը։ Ցավոք, տեսանյութ չունենք, որովհետև նկարող չունենք։ Բարի երեք։ Եթերում լուրերն են։ Չհասկացա, նորմալ նստեք։ Բարի երեք։ Եթերում լուրերն են։ Իրար կողք նստեք։ Եթերում լուրերն են։ Երկու աթոռների վրա նստեք։ Բարի երեք։
անասուն եք։ Ճիտը ճարի ճմբան, ձեր փոկակա պակո պապի, ինձ համար մի փոկ կապի։ Այսօր Կոլումբիայի փոխվարչապետ Խուան Ռոպերկինա դել լույի Սան Մարիո կրծ։ Ես ո՞ւմ ես տեքստերը գրել։ Հը՞։ Արա ուրեմն դուք լրիվդ ինձ։ Արա թերես ձեզ։ Թերես մտածում եք որ մենք։ Թերես մտածում եք որ սաղս։ Արա քերին, արա քերին ճիշտ էր ասում, արա ես ոչ չի հավատում այդ մարդուն։ Փոկակա պակո պապի, ինձ համար մի քոկ բարի։ Քեզ ասեմ փոկակա պակո պապի։ Ոյ, ի՞նչ լավնա ձեռնը եկավ, ոյ։ Երեք վարկյանից մտնում ենք եթեր։ 1 2 3 Եթերում է լուրերը, իսկ այժմ կարևորի մասին։ Հայաստանի Հանրապետությունում այսօր ծնվել է 24 երեխա։ Այո։ Որից 12-ը աղջիկ, 13-ը տղա։ Այո։ Զաղջկա համար ով ունի աղջիկ։ Ինձ լավ, անհատական է, չէ՞ սա։ Ճապոնիայի և Ինդոնեզիայի երկայնքով ահռելի ցունամի է։ Երկրաբաններն ասում են, որ աշխարհը կանգնած է կործանման եզրին։ Իսկ այժմ կարևորի մասին։ Դիլիջան գարեջուրի իր նոր ապրանքատեսակով սահմանում է ռեկորդային ցուցանիշներ։ Սպառման խմբականակներն ու գարեջրասերների գնահատականները պարզապես աննկարագրելի են։ Փաստորեն զուր չէ ասված, որ Դիլիջանը հենց քո գարեջուրն է։ Եվ այսպես լուրերի թողարկումն է եթերում, և ձեզ հետ ինչպես միշտ աղավարում են գեղեցկուհի Դիանա Հովսեփյանը և հմայիչ Արշավիր Դավթյանը։ Անզուգական կիրք պարունակող Դիանա Հովսեփյանը անվստահ պերճությամբ լի Արշավիր Դավթյանը։ Արեգակին պետք է հեռվից նայես երկին համահունչ Դիանա Հովսեփյանը։ Կտրիչ Դավո երկին միանշանակ համապատասխանող Արշավիր Դավթյանը։ Ո՞վ արա, երիկ եղա, հանվորդումը սկսել։ Իսկ այժմ կարևորի մասին։ Կալիֆորնիայի Հայաստանի Հանրապետությունում այսօր տեղի ունենա շատ կտրուկ փոփոխություն ֆինանսների նախարարությունում։ Ճիտը ճարի ճմբանցերին ճկի ճկի ճիտը ճու։ Այսօր կհոցանքած զրկվեն Աչափնյակ, Մալացիա, Սեբաստիա, Շենգավիթ և Նոր-Նորք վարչական շրջանները։ Մի րոպե, մեր լույսերը ինչի անջատեցին։ Մոռացար, մենք Նոր-Նորքում ենք։ Ինչևէ, շարունակում ենք մեր լուրերի փառատոնը։ Այսօր Հայ Էլեկտրոցանց ընկերությունը նշում է իր գործունեության 80-ամյակը։ Մենք ևս միանում ենք բոլոր բարեմաղթանքներին։ Հայ Էլեկտրոցանց, շնորհակալ ենք ձեզ, որ միշտ մեր կողքին եք։